Այս մտորումները ես անվանեցի հայ դասական երաժշտություն, դիմադրություն թե պարտություն։ Եվ ամենասկզբում կուզենայի մի փոքր բացել փակագծերը եւ բացատրել, թե ինչ է թաքնված այս միգուցե պրետենցիոզ անվանման հետևում։ Կան հարցեր, որոնց պատասխանները ես կփորձեմ հնչեցնել։ Կան այլ հարցեր, որոնց պատասխանները միգուցե փոքրինչ բաց մնան։ Ամենասկզբից ես կուզենայի ասել, որ պարտությունը ես չեմ տեսնում որպես դիմադրության միակ այլ ընտրանք։ Այսինքն, արվեստում կարող են դրսևորման, ինքնադրսևորման միանգամայն տարբեր ձևեր գոյություն ունենալ։ Եվ երաժշտարվեստը մնացած այլ արվեստի նման բաղկացած է տարբեր անձնավորությունների դարեր տված աշխատանքից։ Եվ այս առումով իհարկե դժվար կլիներ ասել, որ այն արվեստը, որը չի դիմադրում, պարտվում է։ Եվ առավել ևս ես չէի ցանկանա ասել դա հայ երաժշտության մասին։ Ես կաշխատեմ հնարավորին չափով քիչ այսօր օգտագործել անձնական անուններ։ Այսինքն ես կփորձեմ խոսել հայ երաժշտության մասին ընդհանուր առումով, թե ինչպես է այն տեղավորվում եւ միգուցե չի տեղավորվում համաշխարհային երաժշտական պատմության համայնապատկերի մեջ, դիմադրության համատեքստում։ Եվ կուզենայի սկսել մի քաղաքային լեգենդից, որը լսել եմ հայ կոմպոզիտոր Տիգրան Մանսուրյանից։ Քանի որ ոչ մի փաստաթղթային պատմական փաստ գրանցում որևից այդտեղ ես չեմ հանդիպել, ես վերապատմում եմ այս պատմությունը ուղղակի պարոն Մանսուրյանի խոսքերից։ Ասում են, երբ իտալացի ավանգարդիստ կոմպոզիտոր Լուիջի Նոնոն, որը կոմունիստ էր, առաջին անգամ այցելեց խորհրդային միություն, նրան սկսեցին ծանոթացնել խորհրդային կոմպոզիտորների ստեղծագործությունների հետ։ Լսելով տարբեր հեղինակների ստեղծագործություններ, Լուիջի Նոնոն զայրացած ասում է. «Ես չեմ հասկանում, ինչու խորթային միությունում գրում են այդչափ բուրժուական երաժշտություն»։ Այսինքն, Լուիջի Նոնոն որպես կոմունիստ, որպես իտալացի կոմունիստ, հավանաբար կարծում էր, որ կոմունիստական արվեստ ստեղծելը նշանակում է լինել իրադարձությունների բովում, ավանգարդում, նշանակում է լինել առաջատարը, այլ ոչ թե ընդօրինակել կամ փորձել պահպանել հասարակության արդեն իսկ ձևավորված ճաշակները։ Այդ իսկ պատճառով նա կարծում էր, սոցիալիստական արվեստը ավելի շուտ բուրժուական է, քան կոմունիստական։ Այս օրինակը ինձ համար շատ կարևոր է, թե բացատրելու համար, թե տարբեր տեսակի արվեստագետներ ինչպիսին են տեսնում ճանապարհը արվեստի մեջ դիմադրության եւ ինչպիսին է պետք է լինի արվեստը հենց այդ դիմադրության տեսակետից։ Երբ նույն Լուիջի Նոնոն 60-ական թվականներին գրել է իր օպերան, որ կոչվում էր Ինտոլերանցը, այսինքն անհանդուր ժողականություն, օպերայի գլխավոր հերոսը հանքափոր էր, որը որոշում է գնալ իր, ուրեմն, ծննդավայրը, եւ ճանապարհին ընկնում է մի որևիցե քաղաք, որտեղ քաղաքական պրոտեստներ են տեղի ունենում։ Եվ սխալմամբ ձերբակալվում է եւ դառնում ոստիկանական ճնշումների զոհ, այսինքն ենթարկվում է ինչ որ չարչարանքների եւ այլն եւ այլն։ Երբ օպերան պետք է բեմադրվեր Վենետիկում, Լա Ֆենիչե թատրոնում, դրսում հավաքված էր նեոֆաշիստների ամբոխ, և մարդիկ, ուրեմն դրսի հավաքված մարդիկ բարձրաձայն ասում էին «Viva la Polizia», այսինքն կեցե ոստիկանությունը։ Երբ ես իմացա այդ պատմական փաստի մասին, որ այլևս քաղաքային լեգենդ չէ, այլ պատմական փաստ, ես ցավով հիշեցի անցյալ տարվա 2016 թվականին Հայաստանում տեղի ունեցած բոլորին հայտնի դեպքերը, և մասնավորապես շատ դեպքերում հայ արվեստագետների արձագանքը այս դեպքերին, այսինքն անկախ դրանից, թե ինչպիսին է վերաբերմունքը սոցիալական ինչ որ երևույթների կամ անգամ քաղաքական երևույթների նկատմամբ արվեստագետի մոտ, քաղաքացիական դիրքորոշումը արվեստագետի անձամբ ինձ համար և ավելի քան վստահ եմ Լուիջի Նոնոյի համար կարևորագույն գործոններից մեկն էր ցույց տալու երաժշտությամբ արվեստով դիմադրության գաղափարը։ Ես կխոսեմ այսօր մի քանի կետերով։ Այսինքն, ես կփորձեմ բացահայտել, եւ ես ունեմ արդեն իսկ նախապատրաստված աղյուսակ,
Կփորձեմ բացահայտել, թե ինչպիսինն է լինում դիմադրությունը երաշտության մեջ, չէ՞ որ դիմադրությունը միայն քաղաքական մակարդակով չէ, որ կարող է հանդես գալ։ Եվ այնուհետև կխոսեմ հայ երաշտության մասին, հենց այդ համատեքստում կփորձեմ վերհանել, թե արդյոք կայացել է այդ դիմադրությունը, կամ արդյոք բոլոր կետերով է կայացել այդ դիմադրությունը հայ երաժշտության մեջ, մասնավորապես հայ դասական երաժշտության մեջ, թե դեռևս կան կետեր, որոնք բաց են մնացել հայ երաժշտության ուղեծրից։ Կներկայացնեմ իմ կազմած աղյուսակը նախ եւ առաջ, որտեղ ես ձևակերպեցի 6 կետ, 6 տարբեր մակարդակ, որոնցով դասական երաժշտությունը առհասարակ ցուցաբերում է դիմադրություն։ Կետ 1-ը բոլորովին ոչ մի կապ չունի քաղաքականության հետ։ Կետ 1-ը դա երաժշտության ներքին որակներն է, որը դասական երաժշտության գոյության փաստի գրավականն է։ Սա դիմադրությունն է ձևավորված կարգին։ Ինչի մասին է խոսքը։ Դասական երաժշտությունը մշտապես դիմադրել է գոյություն ունեցած գեղագիտական կամ արվեստի կարգերին, կարգի փոխարեն առաջարկելով համակարգեր։ Եվ այդ համակարգերը փոխվում էին դարաշրջանից դարաշրջան եւ անգամ կոմպոզիտորից կոմպոզիտոր։ Երաժշտությունը աստիճանաբար ստեղծում է նման համակարգեր եւ այնուհետեւ սկսում դիմադրել դրանց կարգ դառնալուն։ Եվ հենց այդ երևույթն է, որ դասական երաժշտության գոյության գրավականն է։ Չէ՞ որ դասական երաժշտությունից առաջ կար ավանդական երաժշտություն, բազում տարիներ, դարեր շարունակ գոյություն էր ավանդական երաժշտություն, որի միակ նախապայմանը դարերով ձևավորված կարգը չընդհատելն էր։ Եվ դասական երաժշտության ամենաբնորոշ հատկանիշներից է հենց այդ կարգի եւ համակարգի երկվությունն է։ Հենց որևիցե մի մշակված համակարգ դառնում է կարգ, այդ համակարգը հասունանում է այնքան, որպեսզի փոխարինված լինի ուրիշ համակարգով։ Եվ այստեղ ես չէի ուզենա որևիցե մի մասնավոր դեպք բերել, այլ երևի թե դա վերաբերվում է դասական երաժշտության համընդհանուր պատմությանը կետ առ կետ։ Այս դիմադրությունը կարգին կարող է հանդես գալ ինչպես նախ եւ առաջ երաժշտական տարբեր ձևերի ստեղծման մեջ, որը կոմպոզիտորական արվեստի միակ կարևորագույն գրավականներից է, կարող է արտահայտչական միջոցների որոնման մեջ հանդես գալ եւ այլն։ Դրա մասին երևի թե շատ խոսելու կարիք չկա, որովհետեւ դա մի հատկությունն է, որ ինչպես ասեցի, բնորոշ է երաժշտարվեստին առհասարակ։ Երկրորդ կետը դիմադրությունն է հասարակությանը։ Ոչ քաղաքական իմաստով էլի, դիմադրություն հասարակական նորմերին, որոնք որ ձևավորված են, ինչ որ միտեղ հանգարող հանգամանք են հանդիսանում որոշ ժամանակներում, եւ դրա նախասկիզբը հավանաբար պետք է փնտրել դասական կլասիցիզմի շրջանում, օրինակ Հայդնի երաժշտության մեջ կամ Բեթհովենի երաժշտության մեջ։ Եվ այստեղ կուզենայի արդեն փոքրինչ ավելի շատ բացել փակագծերը եւ խոսել այդ մասին։ Այս տեսակի դիմադրությունը վերաիմաստավորում է հասարակական առումով ընդունելի եւ անընդունելի սահմանները, փորձում ներազդել հասարակական կարգին, երբ արվեստագետը ստանձնում է հռետորի կամ միջնորդի դեր հասարակության և ինչ որ առումով անհատների միջև։ Տարբեր ժամանակաշրջաններում դա տեղի ունեցել տարբեր մակարդակներով, երբեմն շատ զուսպ, երբեմն բացահայտ։ Օրինակներ կարող եմ բերել, օրինակ Հայդնի հրաժեշտի սիմֆոնիան, երբ որ Հայդնը որպես մի կոմպոզիտոր, որ դերևս ապրում էր ազնվականի օժանդակության կամ ազնվականի առհասարակ հովանավորության տակ, հանդգնում է սիմֆոնիկ երաժշտության միջոցով ինչ որ տեղեկություն հասցնել իր պատրոնին, կամ Բեթհովենի Ֆիդելիո օպերան, որը ամբողջությամբ ուրեմն ուղղված է վերնախավի կոռուպցիայի դեմ, մի թեմա, որ շատ քիչ է շոշափվել օպերայում միջև Բեթհովենը, կամ Վերդի Լա Տրավիատան, օրինակ, որը որպես գլխավոր հերոս ուրեմն արծարծում է մի կուրտիզանուհու, որը ժամանակի համար ուրեմն օպերային արվեստում բնորոշ բան չէր, շատերը վիրավորված իրենց զգացին այդ իսկ պատճառով, այդուհանդերձ
Վերդին եւ բնականաբար Ալեքսանդր Դյուման տեքստի հեղինակը ոչ թե ուրեմն փորձում են մատ ուղղել այս կերպարի վրա եւ ասել, որ նա հասարակության ախտն է, այլ անում են հակառակ բանը՝ միակ դրական եւ ամբողջական կերպարը օպերայում դառնում է հենց այդ կուրտիզանուհին իր հերթին մեղադրելով հասարակությունը անհանդուրժողականության մեջ։ Դրանից ուղղակիորեն բխում է դիմադրության այս տեսակից, ուղղակիորեն բխում է դիմադրությունը հանուն անձի ազատության։ Եվ դա փոքրինչ տարբերվում է նախորդ դիմադրությունից եւ ավելի շուտ ռոմանտիկ դարաշրջանի ծնունդ է։ Տարբերվում է նախորդից այն իմաստով, որ նախ եւ առաջ մարտահրավեր է հասարակությանը, որի պայմանականությունների մեջ խեղդվում է անհատը։ Եվ շատ հետաքրքիր է, որ շատ հաճախ այդ առումով դիմադրությունը երաժշտության մեջ սկսում է արծարծել ինչ որ առումով չակերտավոր հակասոցիալական թեմաներ կամ տաբու հանդիսացող թեմաներ, այնպիսիք, ինչպիսիք են օրինակ մարդու հոգեկան աշխարհի հոգեվերլուծությունը ինչ որտեղ, հա, երաժշտության միջոցով կամ գիտակցությունը ձևափոխելուն միտված փորձեր, օրինակ թմրանյութերի օգտագործումը կամ մարդու անձնական կյանքը կամ էրոտիզմը եւ սեքսուալությունը, որը որ արվեստի մեջ առաջին անգամ բավականին բացահայտ ձայն է ստանում, որը երբևիցե արվեստի մեջ արծարծման քննարկման առարկա չի եղել։ Նման օրինակները շատ-շատ են, դերևս ուշ կլասիցիզմի կամ ռոմանտիզմի շրջանից ի վեր։ Կուզենայի մի քանի բառով ուղղակի անդրադառնալ տիպիկ եւ ոչ տիպիկ օրինակներին։ Օրինակ Մոցարտի Դոն Ժուան օպերան, որը չնայած հերոսը օպերայի, ինչպես մենք բոլորս գիտենք, ուրեմն սերական արմով բավականին ուրեմն ազատ կերպար է, կարելի է ասել, այդուհանդերձ ես ինքս ընկալում եմ ոչ թե օպերան այնչոր մեկի անձնական կյանքի մասին, այլ օպերան օպերա անհատի մասին, որը հակադրված է սոցիումին, եւ բացառված չէ, որ Մոցարտը իր ստեղծած կերպարի մեջ տեսնում էր ինքն իրեն ոչ թե որպես մի մարդ, որը ունենում էր բուրըն սերական կապեր շատ մեծ թվով կանանց հետ, այլ որպես մի մարդ, որը ինչ որ ուրիշ առումով խախտել է սոցիալական կարգը։ Իսկ Մոցարտի կենսագրությունից մենք գիտենք, որ նա առաջիններից էր, ով հրաժարվեց ավանդաբար գոյություն ունեցող պատրոնաժից ինչ որ մեկի կողմից, հա, այսինքն Մոցարտը առաջին կոմպոզիտորներից էր, եթե ոչ հենց առաջին կոմպոզիտորներ, որ ընտրել է անկախ արվեստագետի կյանքը։ Եվ բացառված չէ, որ Դոն Ժուանը ինչքանով էլ նա խախտի այլ առումով խախտի սոցիալական կարգը, ինչ որ միտեղ արտացոլանք է հենց կոմպոզիտորի կերպարի, որը այլ առումով խախտեց միևնույն, ուրեմն ճնշող հասարակական կարգը։ Ուրիշ ստեղծագործությունների, որոնք այս կատեգորիայի մեջ ես կարող եմ տեսնել, դա օրինակ Բերլիոզի ֆանտաստիկական սիմֆոնիան է, որը հիմնված է հենց կոմպոզիտորի թմրանյութերի հետ փորձի հիման վրա։ Կարող եմ հիշատակել ուրեմն այդ առումով նաև օրինակ ֆսիխոդելիկ ռոք երաժշտությունը 20-րդ դարում, հա, որ հաճախ ստանձնում է այդ դերը։ Կարող եմ հիշատակել Դեբյուսիի երաժշտությունը, Լիգետիի երաժշտությունը, շատ կոմպոզիտորների երաժշտությունը, որոնք բացահայտ երաժշտության միջոցով խոսեցին իրենց անձնական կյանքի մասին։ Վերջին օրինակներից է ժամանակակից ուրեմն ավստրիական կոմպոզիտոր Գյորգ Ֆրիդրիխ Հասի ուրեմն վերջին տարիների բացահայտումներն են, որոնք որ հրապարակված էին, ուրեմն փաստագրված, եւ որտեղ նա տեսնում է իր անձնական կյանքի եւ ուրեմն իր գրած երաժշտության կապը, որոնք ասեմ պակաս սկանդալային չեն 21-րդ դարում, քան եթե նրանք գոյություն ունենային օրինակ 19-րդ դարում։ Մյուս օրինակը այս աղյուսակից շատ յուրահատուկ բան է, որը անցնելով փոքրինչ առաջ կարող եմ ասել, որ հայ երաժշտության մեջ դրսևորվել է երևի ամենաշատը։ Դա դիմադրությունն է ազգային ինքնության կամ ազգային ազատագրական իմաստով կերպարի հերոսացման ճանապարհով։ Դա մի բան է, որը էլի քիչ թե շատ 19-րդ դարի ծնունդն է,
ծնունդ մի ժամանակաշրջանի, որը որ ծավալվել է ֆրանսիական հեղափոխությունից հետո, երբ շատ ազգեր, որոնք չունեին երաժշտական արվեստ, դասական երաժշտական արվեստ մինչ այդ, սկսեցին ունենալ այդ արվեստը։ Եվ կարևորագույն հանգամանքներից էր ստեղծել ազգային սիմֆոնիա, ազգային օպերա եւ այլն եւ այլն, որոնք բովանդակությամբ շատ հաճախ հերոսական պետք է լինեին։ Օրինակ Գլինկայի հայտնի Ժիզնի ծա ցարիա օպերան, որը հետագայում Իվան Սուսանին անվանումը ստացավ կոմունիստական ժամանակաշրջանում արդեն, դրա վառ օրինակներից է Արշակ II-ը օրինակ կամ Ալմաստը, դրանք ստեղծագործություններ են, որոնք ինչ որ առումով պատմական իրադարձություններին են վերաբերվում եւ գլխավոր կերպարին հերոսացնում են։ Ուրեմն գլխավոր կերպարին հերոսացնելուց բացի նման ստեղծագործությունները պետք է ունենան մի ինչ որ համակարգ, որը կապված կլինի ուրեմն բացասական կերպարների հետ, չարի ուժերի հետ, որոնք շատ հաճախ ազգային երանգավորում են ունենում։ Վերջին ժամանակաշրջանում հերոսի կերպարը կարող է փոխարինված լինել նաև սրբի կերպարով, օրինակ, կամ նահատակի կերպարով։ Այդուհանդերձ այդ երևույթը կա, եւ այդ երևույթը շատ հաճախ օգտագործված էր 20-րդ դարի եւ ինչու ոչ նաեւ 21-րդ դարի օպրեսիվ ռեժիմների կողմից, որպես իրենք իրենց լեգիտիմացնելու ինչ որ առումով առարկա։ Եվ շատ հեղինակներ դիմեցին նման դիմադրության արտացոլմանը երաժշտության մեջ։ Ինչն է հետաքրքիր այդ առումով դիմադրության մասին, որ նա ամբողջությամբ հերոսական, այսպես կոչված հերոսական մշակույթի արգասիք է։ Եվ այժմ, երբ արվեստը կամ մշակույթը առհասարակ գտնվում է իր այսպես կոչված յետ հերոսական փուլում, շատ առումով նման ուրեմն դիմադրությունը այլևս արդիական չէ, ոչ երաժշտարվեստում, ոչ էլ այլ արվեստներում, սակայն դեռևս ինչ որտեղ օգտագործվում է, շահագործվում է եւ այլն։ 5-րդ կետը վերջապես դա դիմադրությունն է քաղաքական իմաստով։ Բնականաբար ոչ բոլոր կոմպոզիտորներն են դիմել այս տեսակի դիմադրության։ Լուիջի Նոնոն դրա վառ օրինակներից մեկն է, սակայն միակ օրինակը չէ։ Ավանգարդի շրջանում կարելի է օրինակ հիշել Քրիստիան Վուլֆին, կամ կարելի է հիշել օրինակ շատ հայտնի ստեղծագործություն Ֆրիդերիկ Ռժևսկու վարիացիաները մի հեղափոխական երգի հիման վրա։ Քաղաքական չի նշանակում հեղափոխական։ Եվ եթե ես պետք է ասեմ մի բան, որը բնականաբար ոչ միանշանակ է եւ շատ անհատական կարծիք է, ես առհասարակ չեմ հասկանում, թե ինչու արվեստագետը պետք է հիշի քաղաքականության կամ իշխանությունների մասին, բացի այն դեպքերից, երբ արվեստագետը դժգոհ է այդ ուրեմն իշխանությունից կամ քաղաքական ոլորտից։ Ինչու եմ այսպես ասում, որովհետև արվեստագետի անկաշկանդ ստեղծագործելու նախապայմանը պետք է ապահովի իշխանությունը կամ քաղաքական ոլորտը։ Եթե ինչ որ առումով արվեստի անկաշկանդ ստեղծագործելը վտանգված է, նոր այդ ժամանակ արվեստագետը միգուցե կարող է հիշել իշխանության մասին, կարող է հիշել քաղաքականությունը եւ ինչ որ քայլեր իր կողմից ձեռնարկել, լինի դա ստեղծագործության միջոցով, թե լինի դա ուրեմն քննադատական խոսքի միջոցով եւ այլն եւ այլն, այդ ամենը կանխելու համար։ Դա իմ անձնական կարծիքն է, որը ես չեմ ուզում ներկայացնել որպես համատարած ճշմարտություն, այդուհանդերձ կուզենայի անդրադառնալ դրան։ Եվ վերջին տեսակի դիմադրությունը, որի մասին ամենակարճ երևի պետք է ասեմ, որտեղ սա զուտ գեղագիտական դիմադրությունն է, դա դիմադրություն ն մեյնստրիմին, այսինքն դիմադրություն արվեստի համընդհանուր հոսքին, դիմադրություն ոճին, դիմադրություն երաժշտական լեզվին։ Նման կոմպոզիտորներ, ովքեր դիմադրել են համընդհանուր ոճական ուղղվածությունների, մենք կարող ենք միշտ էլ հանդիպել ցես բարոկ ժամանակաշրջանից։ Այդուհանդերձ դա 20-րդ դարն է, որ տվել է նման անհատ ստեղծագործողների մեծ բազմություն։ Դրանք ոնց որ դիեզերքի տարբեր ուրեմն հատվածներում ուրեմն դեգերող, այսպես կոչված աստղագույլները լինեն, օրինակ Էրիկ Սատին, Գալինա Ոստվոլսկան, Կայխոս Ռուսորաբջին եւ այլն, այնպիսի կամ Քոնլեն Անկրո, այսպիսի կոմպոզիտորներ, ովքեր ճունեն իրենց նմանակը առհասարակ երաժշտության պատմության մեջ, նրանց գոյության գրավականներից են կրիտիկական միտքը եւ ինտելեկտը, մի բան, որը կոմպոզիտորի կերպարի համար
ուրեմն կարևորագույն բանն է։ Ես այդչափ մեծ ներածություն արեցի չանդրադառնալով հայ երաժշտությանը, որպեսզի պարզ լինի իմ հետագա վերլուծությունը կամ վերլուծության փորձը հայ երաժշտության, հայ դասական երաժշտության վերաբերյալ, թե ինչպես է հայ դասական երաժշտությունը տեղավորվում երաժշտական արվեստի դիմադրության իմ ուրվագծված աղյուսակի մեջ։